Իմ բաղերը քանդելուց, որ բռնին եկա բաղերը քանդին ու փողի կեսը տվին։ Ես Քանդեց։ Պետությունը ով հիվանդություն ենք թե։ Գնացի ստուդիա, ասի փողը քիչ եք տվել, փոխնախարար էր, ինչ էր ընդ, սենց արեց։ Հուստ, բա արասի որ հուստ, ինձի խի ես կանչե բերես դե։ Բա եղբայր, արեք ձեր ճանապարհածախսրակ, ասեն էլ ձեզի մնա։ Գոհ շնորհակալ եմ։ Ես համ Մասիս էի տանում ծախում մասնավորներին, համ էլ Ոսկեվազ գյուղ է, ես Աշտարակի գյուղերից է։ Այն ժամանակ իմ խաղողը շատ լավ էր։ Գինն էլ ուներ։ Իսկ հիմա էլ ոչ մի բան չունեմ, էլ որ դուց ունենամ, որ քանդել են։ Իմ երկու տղերքն էլ արտագնա աշխատող են։ Ես էլ եմ նոր եկի։ Մնամ ինչ անեմ։ Էդ ամ հող մշակեմ էլի, սաղի նման, հելա սաղ պարկի ու վարկի տակ է, նենա այդ մարդն ասեց։ Շիրակ նոր դու չասիր։ Բա, էզևի տուն կա, որ վարկի տակ չլինի։ Գոհ եք կառավարության աշխատանքից։ Ինչ։ Արա աղբոր պես թարգտուր էլի, թարգտուր էլի։ Մեղայ Աստու հմի ասել էի։